Բարև, սիրելի հետևորդներ, այսօր կգործենք այս նախշը, ինքը մի փոքր աշխատատար է, նախատեսված է որպես բլուզի, ժակետի, ժիլետի, նաև որպես գրպան, հենց այսքան եթե գործեք, մեծ բավականին գրպան կստացվի, այսպես թարս երեսն է, նախշը բաղկացած է 18 օղակից և 12 շարք բարձրությունից, թեկուզ կարող եք այս մեկ հատվածը, հա, մեկ նախշը օգտագործել որպես թևերին, ձեռնոցներին, ինչու չէ, թեկուզ ինչ-որ մի հատված. Ես այստեղ հավաքել եմ այստեղ նշումներ եմ արել այսպես, որպեսի ձեզ համար հեշտ լինի, որ հասկանալի լինի ինչ եմ ես գործում, հավաքել եմ երկու նախշ, այսինքն երկու 18 օղակ պլյուս մեկ սիմետրիայի համար և երկուսը անկյունների համար, սա այստեղ ես առանձնացրել եմ մեկը, հա, ամեն 18-ը առանձնացրել եմ, ահա, հիմա առաջին շարքը այսպես առաջինը գործում կամ հանում ենք, այ ես հակառակն եմ արել, լավ, ոչինչ, հիմա կուղենք այստեղ, պետքա ես այս հատվածում տեղադրեի, ուրեմն գործում ենք մեկ ուղիղ, սա հանեմ, թելենք վերցնում, գործում ենք երկու ուղիղ, երկուսը միասին ուղիղ ներսի կողմից, գործում ենք 9 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, գործում ենք երկուսը միասին ներքևի կողմից, այսպես, դեպի աջ ուղիղ, գործում ենք երկու ուղիղ, 1, 2, և թել, այսքանով վերջանում է մեր առաջին նախշ, եթե դուք գործելու եք մի քանի շարք, այսպես, թելով ավարտում եք առաջին շարքը, առաջին նախշը, հիմա սկսում ենք սկզբից, մեկ ուղիղ, ասեք այստեղ տեղադրեմ սա, մարկերը, որպեսի հեշտ լինի մնացած շարքերը բացատրելը, գործում ենք մեկ ուղիղ, անում ենք սա, թել, երկու ուղիղ, երկուսը միասին ներսից ուղիղ, 9 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, երկուսը միասին ձախ, սա գործում ենք տակից, երկուսը միասին վերցնում ենք, գործում ուղիղ, գործում ենք երկու ուղիղ, 1,
երկու, թել և վերջացավ մեր մյուս նախշը, մեկ ուղիղ մեր սիմետրիայի համար, միշտ սա գործում ենք ուղիղ և վերջինը. Երկրորդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք մեկ ուղիղ, այս թելը գործում ենք այստեղ հետևից, որպիսի նա խաչաձևի, որպիսի անցք չլինի, հետևի կողմից, այսպես մտցնում ենք հետևից, գործում ենք ուղիղ, գործում ենք 19 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. Եվ կրկին այստեղ մեր թելն է, մենք այստեղից չենք գործում, գործում ենք ներսի կողմից, մեկ ուղիղ, և սա կրկին ուղիղ, մեկ ուղիղ, հիմա երկրորդ նախշն է, կրկին գործում ենք հետևի կողմից, 9 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14 և 15. Սա կրկին մեր թելն է, այստեղ խաչաձև ենք անում, մեկ ուղիղ և վերջինը թարս։ Եթե որևէ մի բան կշփոթեք, ուրեմն այս հատվածներում մեջտեղի և կողքերի հատվածներում միշտ գործվում է ուղիղ, և թարս և ուղիղ երեսում գործում եք միայն ուղիղ, իսկ այս նախշը արդեն ուղիղ թարս, ուղիղ թարս, այս հատվածում միշտ գործելու ենք ուղիղ. Եթե ինչ-որ մի բան չեք հասկանա, կարող եք ինչ-որ մի տեղ գրանցում անել, որովհետև մի քիչ բարդ նախշը։ Երրորդ շարքը, գործում ենք երկու ուղիղ, 1, 2, թել, երկու ուղիղ, երկուսը միասին ներսի կողմից դեպի ձախ, 7 ուղիղ, 2, 3, 4, 5, 6, 7. Երկուսը միասին պետք է հիմա գործենք դեպի աջ, մենք տեղափոխում ենք դիրքերը, որպիսի տակից կարողանանք գործենք երկուսը միասին դեպի աջ. Երկու ուղիղ, Եվս մեկ ուղիղ, արդեն մեր ուղիղները վերջացրեցինք, հիմա գործում ենք թարսի վրայից. Կներեք, այստեղ թել ենք վերցնում, մեկ ուղիղ, գործում ենք սկզբից, երկու ուղիղ, թել ենք վերցնում, մեկ
Երկու, երկուսը միասին դեպի ձախ, յոթ ուղիղ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ. Երկուսը միասին դեպի աջ, տեղափոխում ենք իրենց. Երկու ուղիղ, թել ենք վերցնում, մեկ ուղիղ, սիմետրիայի համար ուղիղը և վերջինը. Եվ նաև նշեմ այս նախշի մեջ հիշվող պահերը, որ պետք է դա ավելի ստույգ հիշեք. Ամեն այս ուղիղներից հետո ուղիղ շարքում, երբ որ գործում եք ուղիղ շարքերը, երկու այս ուղիղներից հետո, երբ որ գործում եք արդեն սա, միշտ թել եք վերցնում այստեղից, գործում եք այստեղ թել եք վերցնում, նոր սկսում եք գործել ուղիղ, դա արդեն թարս 30-ում հիմա ցույց կտամ, կրկինը պետք է խաչաձևենք, որպեսզի այստեղ անցքեր չմնան։ Չորրորդ շարքն է հիմա, առաջինը հանում ենք, գործում ենք մեկ, տեղափոխում ենք սա, նայք սա թարս է, կրկին գործում ենք ուղիղ, այսինքն այստեղ լինում է երկու ուղիղ, սա խաչաձև, գործում ենք 13 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13. Կրկին այս թելն է, գործում եք խաչաձև, գործում եք երկու ուղիղ, տեղափոխում եք սա, գործում եք մեկ ուղիղ. Ես ինչու չեմ ասում, այստեղ գործում եք երեք ուղիղ, որովհետև դուք հնարավոր է գործեք մեկ նախշ, այսինքն մեկ այս ուզորից բարձրանակ, և ձեզ համար արդեն շփոթմունք լինի, որտեղից պետք է այստեղ ավարտեք։ Դրա համար ես այստեղ ոնց որ վերջացնում եմ, հետո նորից սկսում եմ նոր շարքը, նոր նախշը, դրա համար ոնց որ այստեղից հետո կրկին ես շարունակում եմ ասել, ինչ պետք է գործեք։ Սա հիմա խաչաձև, գործում ենք 13 ուղիղ, թարս, մի քանի շարք բարձանալուց հետո արդեն երկրորդ նախշը, որ գործեք, արդեն կսկսեք հիշել, որտեղից պետք է թել վերցնեք, որտեղ պետք է թել անեք։ Հասանք դեպի այս թելը, կրկին խաչաձև, և մեկ, երկու թարս, երկու ուղիղ և վերջինը թարս։ Հիմա հինգերորդ շարք, առաջինը հանում ենք, գործում ենք մեկ, երկու, երեք ուղիղ, թել ենք վերցնում, գործում մեկ, երկու ուղիղ, երկուսը միասին գործում ենք դեպի ձախ, հինգ ուղիղ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, երկուսը միասին դեպի աջ, մենք հիմա դիրքերը փոխում ենք,
տակից գործում ենք երկուսը միասին, աջ, երկու ուղիղ, թել ենք վերցնում, մեկ, երկու ուղիղ, վերջացրեցինք առաջին նախշը, կրկին, մեկ, երկու, երեք ուղիղ, թել ենք վերցնում, մեկ, երկու, երկուսը միասին դեպի ձախ, հինգ ուղիղ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ. Երկուսը միասին դեպի աջ պետքա գործենք, հիմա տեղափոխում ենք դիրքերը, երկուսը միասին, երկու ուղիղ, մեկ, երկու, թել ենք վերցնում, մեկ, երկու, երեք ուղիղ և վերջինը թարս։ Վեցերորդ շարքում առաջինը հանում ենք, մեկ, երկու, երեք ուղիղ, խաչաձև գործում ենք ուղիղ, գործում ենք 11 թարս, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, 8, 9, 10, 11. Կրկին թելն է, այստեղ խաչաձև գործում ենք ուղիղ, մեկ, երկու, երեք. Վերջացավ առաջին նախշը, հիմա երկրորդ նախշը, մեկ, երկու, խաչաձև գործում ենք, 11 թարս, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. Խաչաձև ուղիղ, 1, 2, 3 և վերջինը թարս։ Նայեք, արդեն նախշը այսպես բարձրանում է։ Հիմա գործում ենք 7-րդ շարքը, 1, երկու, երեք, չորս, թել ենք վերցնում, մեկ, երկու, երկուսը միասին դեպի ձախ, գործում ենք երեք ուղիղ, մեկ, երկու, երեք, փոխում ենք դիրքերը, որպեսի գործենք երկուսը միասին դեպի աջ, երկու ուղիղ, թել ենք վերցնում, հիմա արդեն կարող եմ հանել, այստեղ արդեն պարզ երևում է, որտեղից է սկսվում հենց ուղիղը, թել ենք վերցնում, մեկ, երկու, երկուսը միասին դեպի ձախ, մեկ, երկու, երեք ուղիղ,
Հիմա դեպի, երկուսը միասին դեպի աջ, երկու ուղիղ, թել ենք վերցնում, մեկ, երկու, երեք, զայլ հանենք, չորս և վերջինը թարս։ Եթե հիշեք, որ պետք է այս ուղիղներից հետո թել վերցնեք, ոչ մի, երբեք չեք խճճվի, ավելի հեշտ կգործեք։ Թարս 30, առաջինը հանում ենք, գործում ենք ուղիղ, 3, 4, սա խաչաձև, գործում ենք 9 թարս, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. Խաչաձև, գործում ենք թարս, 1, 2, 3, 4, ուղիղ, այսինքն, ոնց որ թարսերի վրա, հա, ուղիղ դեռ պետք է գործեք, այս մեջ տեղում, և թարս, և ուղիղ 30, միայն ուղիղ պետք է գործեք, խաչաձև, գործում եք 9 թարս, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, այստեղ խաչաձև և ուղիղ, շավնակում եք գործել ուղիղ, վերջինը թարս։ Նայք արդեն մի քանի շարք հետո, արդեն պարզ է դառնում, որտեղ պետք է ինչ գործեք։ Գործում ենք 9-րդ շարքը։ 1, 2, 3, 4, 5, ուղիղ, թել ենք վերցնում, երկու ուղիղ, 1, 2, երկուսը միասին դեպի ձախ, 1 ուղիղ, երկուսը միասին դեպի աջ, տեղափոխում ենք, երկու ուղիղ, 1, 2, թել ենք վերցնում, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 9 ուղիղ, թել ենք վերցնում, 1, 2 ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ, 1 ուղիղ, երկուսը միասին դեպի աջ, երկու ուղիղ, թել ենք վերցնում և 6 ուղիղ, 3, 4, 5, 6 և վերջինը թարս։ Թարս 30, սա 10-րդ շարքն է արդեն, առաջինը հանում ենք, 1, 2, 3, 4, 5,
Խաչաձև ուղիղ, գործում ենք 7 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, կրկին Խաչաձև ուղիղ, գործում ենք ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, Խաչաձև ուղիղ, գործում ենք 7 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7. Խաչաձև ուղիղ և 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5. Վերջինը թարս. Մեզ մնաց 2 շարք. Եթե հասկանալի չի լինի, եթե հարցեր կլինեն, կարող եք գրել կոմենտում կամ նաև կարող եք ինձ գրել Instagram-յան էջում նույն անունով։ Առաջինը հանում ենք, սա 11-րդ շարքն է։ Առաջինը հանում ենք, գործում ենք 6 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6. Թել ենք վերցնում, գործում ենք 1, 2 ուղիղ, այս երկուսի դիրքերը փոխում ենք, տեղափոխում ենք ներքևից, այսպես վերցնում ենք, տեղափոխում ենք հաջորդ շուղի վրա, սա գործում ենք ուղիղ, և այս նախորդ, այս երկու հատը, այս թելի վրայով այսպես անցկացնում ենք, որ այս ուղիղը լինի մեջտեղում. 1, 2 ուղիղ, անեք, թելենք վերցնում, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 և 11. Թելենք վերցնում, 1, 2 ուղիղ, այս երկուսը դիրքերը տեղափոխում ենք, տակից անցկացնում ենք այսպես, հանում ենք հաջորդ շուղի վրա, մեկը գործում ենք և այս երկուսը տեղափոխում այս մեկի վրայով, շաունակում ենք 1, 2 ուղիղ, թելենք վերցնում, գործում 6 ուղիղ. Եվ վերջում թարս. Թարս 30. Առաջինը հանում ենք, գործում ենք 6 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, Խաչաձև գործում ենք ուղիղ, գործում ենք 5, թարս, 2, 3, 4, 5, Խաչաձև ուղիղ, 1,
երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, տասնմեկ։ Գործում ենք կրկին խաչաձև ուղիղ, հինգ թարս, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, այստեղ խաչաձև և վեց ուղիղ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, վերջինը թարս։ Ահա, մեր նախշը վերջացրեցինք, հիմա գործելուց արդեն պետք է գործեք, ինչպես որ գործել ենք առաջինը։ Մի փոքր ինքը բարդ է, հաշվետար է, եթե սխեման ընթացքում, սա օրինակ 1, 2, 3, 4, 5, 6, այստեղ էլ 2, 3, 4, 5, 6, միայն մեջ տեղում է, որ կենտ է լինում, քանի որ այստեղ որ սկսվում է 5-ով, այստեղ 6-ով, այստեղ ավարտվում է 5-ով, դրա համար մենք պլյուս 1 ենք անում սիմետրիայի համար, որպեսի վերջում արդեն ճիշտ լինի, դա մի քիչ նախշի խնդիրն է արդեն, հաշվարկների այս ներսում արդեն մի քիչ ուրիշ է լինում։ Ահա, այսքանը, գործում եք կրկին առաջինից և շարունակում, ամեն անգամ այսպես շարունակում եք և կստանաք նման նախշ։ Եթե էլ եմ կրկնում, հարցեր կլինեն, եթե ինչ-որ հարցեր կան, որոնք որ չեք հասկացել, կարող եք ինձ գրել, խնդիր չկա, ես կրկին կբացատրեմ։ Պարզապես այստեղ այսպես նեղանում է, այստեղ լայնանում։ Եթե հիշեք մի քանի սխեմաներ, այս ուղիղներից հետո միշտ թարսեր գործեք, ամեն ինչ նորմալ կլինի։ Այսօր այսքանը, ձեզ համար մի փոքր ուրիշ արդեն թեմայի շուրջ եմ գործում, պատրաստում եմ արդեն, որպեսի ձեզ ներկայացնեմ, այնպես որ կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Իսկ այսօր այսքանը, բակա։